44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովն այսօր բացառապես ԽՊԱԿ-անների մասնակցությամբ նիստ է անցկացրել, ցուցակազմել, թե հունիսի ընթացքում ունեն հրավիրելու հանձնաժողով։ Համաձայնության ենք եկել այն մարդկանց շրջանակի շուրջ, ովքեր պետք է առաջինը հրավիրվեն։ Բայց կրկնում եմ, հրավիրյալները լինելու են բանակցային խնդիրների պարզաբանման հետ կապված նախկին պաշտոնյաներ։ ԿՊԱԿ-ան պատգամավոր հանձնաժողովի անդամ Արմեն Խաչատրյանը Ֆակտոր TV-ին տեղեկացրեց, որ հաջորդ ամսվա ընթացքում քննիչ հանձնաժողով են հրավիրելու Արցախի հիմնախնդրի կարգավորման բանակցություններին մասնակցած նախկին պաշտոնյաներին։ Ենթադրել է, որ հանձնաժողով են հրավիրվելու Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Նիկոլ Փաշինյանը և նրանց իշխանության տարիներին արտաքին գործերի նախարարի պաշտոնը զբաղեցրած գործիչները։ ԿՊԱԿ-ան պատգամավորը նախկին նախագաների և նախկին նախարարների այցը հանձնաժողով չի բացառում։ Ձեր ենթադրությունները տեղին են, այո, ենթադրությամբ, այո, բոլորն էլ հնարավոր է ներկա գտնել, ես չեմ բացառում։ Նրանց անունները կան այսօրվա հաստատված ցուցակում։ Հիմա ես ձեզ ասեցի, որ չեմ կարող ցուցակի հետ կապված բացահայտումներ անել, բայց ձեր նշածը չեմ բացառում։ Հաջորդ ամիս նախատեսվում է քննիչ հանձնաժողով հրավիրել 6-ից 8 նախկին պաշտոնյայի։ Արմեն Խաչատրյանը տեղեկացրեց, որ այս ընթացքում նրանց ծանոթացում են հանձնաժողով ներկայանալու համար։ Որոշել են նախ լսել նախարարներին, ապա քաղաքական ղեկավարներին։ Առաջին փուլը դա բանակցային պրոցեսի ուսումնասիրությունն է, սկսած 97 թվականից, բանակցային ամբողջ պրոցեսի ուսումնասիրությունն է և ըստ այդմ որոշակի հետևություններ անելը և հանրությանը դա ներկայացնելը։ Եվ երկրորդը արդեն ռազմաքաղաքական և ռազմական բոլոր գործընթացների ուսումնասիրություններն են։ Հանձնաժողովում հրավիրյալի կարգավիճակ ունեցող արտախորհրդարանական ինքնիշխան Հայաստան կուսակցության ղեկավար Դավիթ Սանասարյանի խոսքով նախկին որոշումներ կայացնողներին քննելը հնարավորություն կտա բացահայտել համակարգային խնդիրները։ Եթե նախկին ղեկավարները ու պաշտոնատար անձինք, ովքեր որ մասնակցել են բանակցությունների, մարդիկ, ովքեր որ խոսքի օրինակ սպառազինության ապահովման հետ են կապ ունեցել, որոշումներ կայացնողներ են եղել սպառազինության գնման այս կամ այն տեղից, այդ մարդիկ, եթե իրականում ուզում են, որ պատկեր ստեղծվի, որ հասկանանք խորությամբ որտեղ է խնդիրը, և այդքանը հասկանալով մասնակցություն ունենան, մենք կարծում եմ, որ բավական քարտեզը ավելի ընդգրկուն կլինի ու ավելի լավ կտեսնենք ինչ-ինչոց է։ Ըստ ԿՊԱԿ-ան պատգամավորի հանձնաժողովի անդամներն այս ընթացքում ուսումնասիրում են Պաշտպանության նախարարությունից ստացված 10,000 էջ ծավալով փաստաթղթերը։ Դրանք առնչվում են նաև Նիկոլ Փաշինյանի իշխանության տարիներին կայացրած որոշումներին։ Սկսած զինտեխնիկայի ձեռքբերման, վերջացրած հրամաններ, հրահանգներ, ինչպեսի հրամաններ են եղել, հրահանգներ են եղել, ինչպես է պլանավորել ընդհանրապես պաշտպանությունը, ինչ զինտեխնիկա պետք է ձեռքբերվել, որքան է ձեռքբերվել, որքանը չի ձեռքբերվել։ Խորհրդարանական ընդդիմությունը, որ մինչ Փաշինյանի հրաժարականի պահանջով փողոցային ակցիաների մեկնարկն էր բոյկոտել քննիչ հանձնաժողովի աշխատանքները, այժմ անիմաստ է համարում Անդրանիկ Քոչարյանի ղեկավարած հանձնաժողովի որոշումները մեկնաբանել։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրամյանը փոխանցեց հանձնաժողովի աշխատանքներին չմասնակցելով, արդեն իսկ դիրքորոշում են հայտնել, որ իշխանության կողմից ստեղծված հանձնաժողովն օբյեկտիվ քննություն չի կարող իրականացնել։ Օգտակարություն, արդյունավետություն, օբյեկտիվ ներկայացնել, ապա մասնակցությունը այլ դրամաբանության մեջ մեկը դիտեր։ Իսկ հիմա ես այլևս որևէ նպատակահարմարություն չեմ տեսնում քննարկելու որևէ գործընթաց, որը տեղյունում այն հանձնաժողովում։ Մի հանձնաժողով, որ նույնիսկ այդ հանձնաժողովի անդամներն էին գովում են, բայց հետո լքեցին այդ հանձնաժողովը։ Ընդդիմադիր պատգամավորն ակնարկում է պատերազմի ժամանակ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը զբաղեցրած Սամվել Բաբայանի հեռանալը հանձնաժողովից։ Սամվել Բաբայանը քննիչ հանձնաժողովի աշխատանքներին չմասնակցելու մասին հայտնել էր մեկ ամիս առաջ, նշելով, որ նախապես որոշված կանոնները չեն պահպանվում և ինքը չի ցանկանում որևէ մեկին խայտառակել։ Մեկ ամիս անցել Բաբայանը չի հիմնավորել, թե ինչու է լքել հանձնաժողովը։ Ֆակտոր TV-ին այսօր չհաջողվեց կապ հաստատել Սամվել Բաբայանի հետ։ Օգնականը փոխանցեց, որ նա առայժմ չի ցանկանում թեման մեկնաբանել։ Այնինչ ԿՊ-ում հույս ունեն, որ հանձնաժողովի շրջանակում այնուամենայնիվ կհաջողվի համագործակցել Սամվել Բաբայանի հետ։ Դեռևս որոշում չունենք, որ Սամվել Բաբայանը
չի մասնակցելու հանձնաժողովի աշխատանքին, նրան հանձնաժողովը ներգրավելու համար եղել է համապատասխան որոշում, քվեարկել ենք բոլորս նրա մասնակցության օգտին, հակառակ քվեարկությունը մենք չենք ունեցել, սա մեկ, բայց ես... Բայց դուք ուզում ինչքան ուզում եք, մի քվեարկեք, ինքը ասել է, որ չի գալու։ Լավ, ինքը ասել է, չի գալու, հնարավոր է, որ չգա, բայց ես համոզված եմ, որ Սամվել Բաբայանի դերակատարումը մեծ է։ Դավիթ Սանասարյանն առայժմ տեղեկություններ չունի, թե ինչու է Սամվել Բաբայանը լքել հանձնաժողովը, բայց շեշտում է, եթե այն հիմնական առաքելությունից շեղվի, ինքը ևս կհեռանա։ Եթե ես գամ մի process, որը որ անվան հայտարարման հետակապ ունենալու, այսինքն կիսաքայլեր են լինելու եւ ոչ թե ռեալ գործընթաց, ես էլ չեմ կարծում, որ մի վարկյան կմնամ այդ հանձնաժողովում։ Իշխանության քննադատները նշում են, Նիկոլ Փաշինյանի թիմակիցները չեն կարողանալու պատերազմի որևէ մեղավորի բացահայտել, քանի որ պատերազմը ԿՊԱԿ-ների ձախողված կառավարման հետևանքն է։ Բացի այս, Անդրանիկ Քոչարյանի ղեկավարած մեկ այլ 2016 թվականի քարորիա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողովը մեկ տարվա աշխատանքներից հետո հանրությանը որևէ արդյունք չներկայացրեց, չնայած որ խոստանում էին աղմկահարույց բացահայտումներ։